Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես, Phantom Boom-ը։ Ինչպես կնկատեք, մենք գտնվում ենք Minecraft-ում ու ես հենց նոր սերվեր եմ բացել, որպեսզի մենք սկսենք մեր գոյատևումը ու մենք խաղում ենք 1.21.101 վերսիայում, որտեղ ավելացրել են տխուր ghast-երը, որոնց կարող ենք ձևափոխել և սարքել ուրախ ghast-եր և նրանց քշել, սենց կարելի ասել, ու հատուկ seed եմ գրել, ժողովուրդ, որ մենք հայտնվենք սենց գյուղում, այսինքն գյուղի մոտ, ու ստեղ կա շատ loot, ու հեսա արդեն ունենք երկու հատ երկաթից թուր, 12 օբսիդիան, հաց ու խնձոր։ Ու ասեմ, որ hardcore չի, բայց սա ռեժիմը դրած է ամենաբարդի վրա, cheater-ը միացրած չի, որպեսզի ավելի բարդ լինի, ու եթե իհարկե cheater միացրած չի, ուրեմն սախրանից ինվենտարն էլ չի միացրած, դրա համար եթե մեռնենք, մեր վեշը թափվելու է։ Ու մենք այս վիդեոյի ընթացքում պետք է աշխատենք չմեռնել։ Ու եկեք այս գյուղի սունդուկները loot անենք։ Ու չգիտեմ, ժողովուրդ, այս գյուղում մնանք, թե գնանք։ Ինձ թվում է լավ կլինի, որ մնանք, կամ չգիտեմ։ Ես մտածում եմ, որ կարելի է մնալ, որպեսզի ստեղ նաև կարողանանք գյուղացիների հետ տարգովլյա լինենք, իրանցից ալմազնի բրոնյա վերցնենք, նմանատիպ բաներ, ու կամ էլ ընդհակառակը, այս գյուղից գնանք ու սկսենք մեր գոյատևումը։ Արդեն իսկ այս գյուղից ահագին օգուտ ունեցանք, ինչպես կարող եք արդեն նկատել։ Օգուտ ունեցանք, բայց մենք նույնիսկ չունենք փայտից կիրկա։ Չնայած մենք կարող ենք սարքել ալմազի, բայց ինչևիցե։ Ու եկեք, ես մտածում եի այդ ալմազները թողենք զաչառնի ստոլիկի համար, բայց ինձ թվում է լավ կլինի, որ սարքենք ալմազնի կիրկա։ Իսկ հետո արդեն կսարքենք երկաթի ու եթե շատ ուզենաք, ես կարող տրամադրեմ ձեզ այս seed-ը, բայց դրա համար պետք է դուք հավաքեք 25 լայք այս վիդեոյի տակ։ Իսկ եթե ուզում եք, որ շարունակվի այս գոյատևման վիդեոները, պետք է հավաքեք 5 լայք, տեսեք, շատ չեմ ասում, որպեսզի կարողանաք հավաքել շուտ։ Ու եկեք տեսնենք էս ինչ թուր ա, որ էսքան շատ ա իզումրուդը ու նեբեսնի կառ ա։ Լավ, այդքան ժամանակ չենք ծախսում այդ իզումրուդների բանի համար, համարյա ֆուլ երկաթի բրոնյա ենք, մի հատ սրանից ենք քանդում։ Եկեք լավ երկու հատ քանդենք, դուռն էլ քանդենք, կարող է պետք գա, այսինքն ոչ թե կարող է, հաջորդ վիդեոյին մենք պետք է արդեն տուն պատրաստենք։ Ստեղ արդեն ամեն ինչ քանդել եմ։ Ու ժողովուրդ, եթե ուզենաք, դուք էլ կարաք մտնեք և ինտերնետից այդ ճարեք այդ նման սիդեր կան ու ես կնայեմ տարբերակներ գեղեցիկ տների, որպեսզի մյուս վիդեոյին անպայման պատրաստենք, այս աստեղից բաներն էլ քանդենք արագ ու այս կնիգաներն էլ քանդենք, մեզ պետք է գալու։ Այս է մի հատ շուտ արագի մեջ մեր ինվենտարը դասավորենք, որովհետև շատ թափթփված վիճակ է կոնկրետ հիմա։ Ու այս կարտոֆիլը չհերիքեց, հանենք եկեք մեջից, դնենք այս երկու հատ պեչկան ու սրանք արդեն չի լինում, դրա համար վերցնում ենք սրանք ու լցնում ենք ստեղ։ Իսկ այս մնացած բաները, ժողովուրդ, չի լինում դնել, դրա համար սենց թողում ենք ու գնում ենք առաջ, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել ալիքին, լայքեք վիդեոն ու ստեղ, ժողովուրդ, ոնց որ թե ես գոլեմ էի տեսել, պետք է դրան էլ սպանենք, որպեսզի հնարավորություն լինի 5 հատ երկաթ վերցնելու ու ֆուլ երկաթի բրոնյա սարքելու։ Ու ժողովուրդ, տեսնում եք, նույնիսկ առաջին օրը չի անցել, բայց արդեն մենք ֆուլ երկաթի բրոնյա ունենք համարյա, ալմազնի կերկա ունենք նույնիսկ, ինչպիսի հաջողություն, ժողովուրդ։ Ու սենց թռնելով խփենք, որպեսզի ավելի շատ ուրոն տանենք։ Ու արդեն այս գոլեմին հեշտությամբ սպանեցինք ու ժողովուրդ, ափսոս մեր բախտը չբերեց, մեզ տվեց 3 հատ երկաթ, բայց ոչինչ, ընդամենը երկու երկաթ էլ կհավաքենք ու միանգամից ֆուլ երկաթի բրոնյա կունենանք։ Ու արդեն այս գյուղին հրաժեշտ տանք, գնանք ու ստեղ շուն կա, ափսոս մենք չունենք ոսկոր, թե չէ անպայման վարժեցնելու էի։ Ու ստեղ արդեն սառույց ա, չեմ ուզում այդտեղ գնամ։ Իսկ ստեղ անապատում ձյուն ա եկել, ժողովուրդ։ Ճիշտ է, այդքան էլ մեծ անապատ չի, բայց ոչինչ։ Ու ստեղ էլ մեզ ոչխար պետք չի, որովհետև մենք հատուկ սիդի օգնությամբ հայտնվել ենք գյուղում։ Ու ժողովուրդ, քանի որ ասացի, որ հաջորդ վիդեոյին, եթե հաջորդ վիդեոն դուրս գա, մենք տուն ենք պատրաստելու, եթե իհարկե դուրս գա։ Եկեք մի փոքր պատրաստվենք, Հենց գյուղի մոտ էլ ինձ թվում է տունը կպատրաստենք, որպեսզի շատ գյուղից հեռու չլինենք ու պետք եղած պահին էլ գնանք գյուղ։ Կամ ընդհակառակը շատ հեռանանք գյուղից ու մեր համար շատ գեղեցիկ մի վայրում մեր համար գեղեցիկ տուն պատրաստենք ու տեղ ապրենք, չգիտեմ։ Ձեր կարծիքները կգրեք անպայման կոմենտներում։ Ու համարյա արդեն գիշեր ա։ Ու եկեք փորձենք ևս մեկ անգամ քնել ու այս անգամ ստացվեց։ Ու ստեղ քանդում ենք։ Ու ես վիդեոյի վերջում ժողովուրդ նաև ձեզ ցույց կտամ, որ ես խաղում եմ ամենադժվար ռեժիմի վրա։ Ու ևս մի բան, ժողովուրդ, տես, որ օբսիդիան էր տվել ստեղից, երևի ստեղ ա, ու ստեղ 15 հատի օբսիդիան էր տվել, այդ օբսիդիանի օգնությամբ մենք կարանք գնանք ատ, ու ադում ժողովուրդ մեզ սպասում ա բաստիոն, որտեղ կան շատ ուժեղ պիգլիններ, ունտեղ կա ալմազնի բրոնյա, բայց ես չեմ պատրաստվում հենց այդտեղ մոտիկ սարքեմ ադի պորտալը, գյուղին մոտիկ, որովհետև ես չեմ ուզում այդտեղ հայտնվեմ, որովհետև եթե այդտեղ հայտնվեմ, մեծ է հավանականությունը, որ մեռնելու եմ, իսկ ես չեմ ուզում, որ գոնե մեկ անգամ մեռնեմ այս վիդեոյի ընթացքում։ Ճիշտ է, շատ քիչ է հավանականությունը, բայց ես կաշխատեմ չմեռնել։ Ու եկեք ևս մի քանի հատ քանդենք փայտ, որպեսզի մի ստակ լինի։ Ու ես նույնիսկ չգիտեմ, թե ինչից է մեր տունը լինելու, բայց հենց այս փայտից եմ քանդում։ Ու սրան չենք հասնում, եկեք սենց անենք մի հատ, սել քանդենք։ Ու արդեն մի ստակ էս փայտից քանդել ենք։ Ու ստեղ դնենք։ Ու ժողովուրդ, եկեք այսքանով ավարտենք մեր վիդեոն։ Ու չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, լայքեք վիդեոն։ Մի հատ ձեզ ցույց տամ ստեղ, որ ես ճիշտ եմ ասում, որ ամենաբարդի վրա է, էս ա, ամենաբարդի վրա է դրած։ Ու նաև ցույց տամ, որ չիտերն անջատած ա։ Ու էս ա չիտերն անջատած ա։ Ու այսքանով ավարտենք վիդեոն։ Բոլորին հաջողություն։